Ես Մարիամ Նիգոյանն եմ, Առաջարկ Հայաստան նախագծի մասնակիցներից։ Իմ առաջարկը վերաբերում է մի թեմայի, որն այսօր ռազմավարական նշանակություն ունի մեր երկրի համար, այն է ուսման հնարավորությունների բարելավմանը։ Առկա է մեծ անջրպետ կրթության, ակադեմիական կրթության եւ աշխատաշուկայի պահանջների միջև։ Առաջարկները մի քանիսն են, նախ կրթության մոդուլայնացում հիմնված միկրովորականորումների վրա, ինչպես նաև soft skills-երի ներդրմամբ։ Առանձնահատուկ ուշադրություն է դարձվել նաև մարզային և սահմանամերձ գոտիներում բնակվող երիտասարդների ուսման հնարավորությունների բարելավմանը։ Առաջարկում եմ ստեղծել հմտությունների և նորարարության զարգացման կենտրոններ, որոնք գործեն որպես հիբրիդային կենտրոններ և կծառայեն մատուցելով երիտասարդներին թե որակյալ կրթություն, թե կլինեն որպես տեխնոլոգիական միջավայր և կծառայեն նաև մեր երկրի բիզնես կենտրոնների զարգացմանը և նոր գաղափարների առաջադրմանը։ Իմ առաջարկ նախագիծը կլինի որպես կրթական էկոհամակարգ, որը հնարավորություն կտա երիտասարդներին իրենց ներուժը օգտագործելու հենց մեր երկրում։ Սա է իմ առաջարկը Հայաստանին։